Արգելի խորհրդարան, ես մասամբ միանում եմ պարոն Աղաջանյանի կողմից հայցված ներողամտությանը մեր լսարանին, որովհետև այս քննարկման որակը շատ հերոյա բավարար լինելուց։ Մենք խոսում ենք մի երևույթի մասին, որ կոչվում անտանեական բռնություն, և ինչպես ճիշտ նշեց Տիկին Կուրեղյանը, բայց ձևակերպում ուրիշ տեղ տարավ, ընտանեական բռնության զոհերի մասի պաշտպանության մասն ենք խոսում, մենք չենք խոսում պատճառների վերացման մասին։ Մենք ազնվորեն պետք է նշենք, որ այդ բռնության պատճառները մեր ավանդույթներն են, մեր մտածելակերպն է, մեր պատկերացումներն են, որտեղից է գալիս այդ բռնությունը, այն մեր ադատներն են, որը որ կա, և այդ ադատների նեգատիվ դրսևորումը, նեգատիվ մասի դրսևորումը։ Դրա համար պատճառները վերացնելու ուղղված ջանքերը պետք է ուղացնեն կրթությանը և դաստիարակությանը, դպրոցից։ Անտեղից պետք է արմատախիլ արվել, որտեղ ես քննարկման ժամանակ մտածել, թե 500 միլիոն դրամ ենք ծախսում կամ 600 միլիոն դրամ ենք ծախսում, մենք ծախսում ենք տուժածների պաշտպանությանը ուղղելու համար, ոչ թե արմատները կամ պատճառները արմատախիլ անելու համար։ Իսկ եթե խնդիրը մեր համար ակտուալ է ու հասարակությունը հասկանում է, որ ընտանեական բռնությունը ոչ մի կերպ չի օժանդակում հասարակության ներդաշտակ զարգացման, ապա դրա պատճառների հետ կապված կան հետազոտություններ տարբեր երկրներում, այդ թվում նաև Հայաստանում։ Մենք պետք է այդ հետազոտությունների արդյունքով ձեռնարկենք համապատասխան միջոցառումներ, սակայն այդ ամեն ինչը սկսում է դպրոցից, մանկապարտեզից, դպրոցից, ընդեղ է վերացում կամ ընդեղ է դրվում բռնության հիմքերը, այդ թվում նաև ընտանեկան բռնության հիմքերը։ Ինչպես նաև ասենք չմոռանանք, որ եթե երկրի ասենք հասարակական մթնոլորտում առկա է բռնության երանգներ, այդ բռնության երանգների շուրջ տեղափոխվում է նաև ընտանիք։ Եվ ձեզ գործընկերների նաև անդիմադրի կոչ եմ անում կողմ քվեարկել աս նախաձեռնությանը, որտեղ սա վերաբերում է ընդամենը զոհերի պաշտպանությանը, տուժածների պաշտպանությանը։ Իսկ արմատների հիմքերի մասին խոսանք ավելի հետո։ Շնորհակալություն։